Հոյիդան քաղաքական հետապնդումների է ենթարկվում։ Կուսակցությունն է ահազանգում մեր օրերը 90-ականներին նմանեցնելով։ Կուսակցության նկատմամբ հետապնդումներ իրականացող անձանց մասին երևի լսած կլինեք, թե հիմա իրանք ուր են։ Ոնց որ ժամանակները կրկնվում են էլի։ Վերջին ամիսների փաստերն են հիշեցնում։ Դեկտեմբերին Դեմիրճյան փողոցի միջադեպի ժամանակ հարվածող քայլական падգամավորը տուժող ճանաչվեց։ Падգամավորի հարվածներին արձագանքող դաշնակցականին մեղադրանք առաջադրվեց։ Նա ձերբակալվեց։ Հետո երբ դատարանը բավարարեց դաշնակցականների բողոքը, ասում են, նոր մեղադրանքների շարք սկսվեց։ Օրինակի համար անձինք ցույց են անցկացնում, նախապես հայերապահական դաշնակցությունը կամ այլ կուսակցություն հայտարարում է ցույցի մասին ու քնչական մարմինը որոշում է երկար ժամանակ չքննել գործողություն չարված գործով, այս անձանց ծանոթագրով կանչել քնչական մարմին ու կանչում են ակտիվ անձանց։ Բնականաբար այդ անձինք պետք է ցույցին չմասնակցեն, գնան քնչական մարմին։ Գործողությունները կանխելու տարբերակված մոտեցումներից մեկ օրինակ էլ ապրիլի 22-ին կատարվածից են բերում։ Դատախազության մոտ մարդիկ հավաքվել էին պաշտպանություն սյունեցիների, որոնք Փաշինյանի սյունիկ այցի ժամանակ բողոքի ակցիաներ էին կազմակերպել ու ոստիկանական բաժանմունքներում հայտնվել։ Հոյիդա ԳՄ-ի անդամ Արծվիկ Մինասյանի զարմիկն է։ Հայկ Հեքիմյանը կալանավորված է ոստիկանության աշխատակցի նկատմամբ բռնություն գործադրելու մեղադրանքով։ Փաստաբանը հորդորում է տեսագրությունն ուշադիր նայել ու տեսնել։ Հեքիմյանը երկու հարված է հասցնում իրավապահից ստացած 3 հարվածից հետո միայն։ Այլ պայմաններում, եթե չլիներ հայ հեղափոխական դաշնակցությունը, եթե չլիներ հայտնի վարչապետի աթոռ զբաղեցնող անձի վերաբերյալ դժգոհությունը, քնչական մարմինը մեղադրանք էր առաջադրել ոստիկանության աշխատակցին որոշակի վնաս պատճառելու պայմաններում մարմնական ու հիշել անձին եւս մարմնական վնասված պատճառելու համար։ Իդեպ դաշնակցական հայտնի դեմքերից միայն Մինասյանի զարմիկը չէ կալանավորված։ Հոյիդա ԳՄ ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանի եղբայրն ու զարմիկն էլ որպես մեղադրյալ են ներգրավված։ Փաստաբանն ասում է՝ մի անհասկանալի գործով։ Եթե 2 տարի առաջ գլխավոր դատախազն ասում էր, որ միայն հայանքի համար հնա չի կարելի խուլիգանության հոտվածով պատասխանատվության ենթարկել, այժմ ստանդարտները փոխվել են։ Ըստ փաստաբանի բողոքի ակցիաներից բերման ենթարկվածների մեծ մասը խուլիգանության հոտվածով է անցնում։ Խափանման միջոց են տրվել ստորագրությամբ չհեռանալը։ Իրերը, որոնք արգրավել են, մինչ օրս վերադարձված չեն։ Այն հարցին քննիչներին, թե ինչու եք վերցրել այս խուլիգանության գործով, ինչ եք ակնկալում մեքենայից գտնել, եթե ուզում եք խոզարկություն իրականացնել, հայոյանք եք ակնկալում, քննիչները չգիտեն ինչ պատասխանել։ Փաստաբանը շարունակում է վերցրել ու պահել են անգամ մարդկանց տան բանալին, ավելի քան 2 շաբաթ է սեփական բնակարան մտնել չեն կարողանում։ Ծխախոտ, կրակայրիչ, մանրադրամներ արգրավելու դեպքեր է եղել։ Փաստաբանը թե այդ ամենը աբսուրդի ժանրից է, նաև քննիչներն են հասկանում։ Ասում դե ինչ անենք, հուսանք հունիսի 21-ին այլ իրականությունում ենք լինելու։ Կնշեի, որ այդպես ստացվ, այդպես եղավ, որ այսօրի հասանք, որովհետև յուրաքանչյուր պաշտոնյա խուսափեց ասելով՝ դե ես ինչ անեմ, ինձնից ինչ է կախված, երևից են ասում։ Քանի դաշնակցական է բերման ենթարկվել վերջին 1 տարում։ Հոյիդա ԳՄ անդամ Արծվիկ Մինասյանը մեզ տեղեկացրեց, որ ավելի քան 100։ Ասում են, իշխանությունը բերման ենթարկելով ու կալանավորելով որքան ուզում է թող սպառնա, չենք նահանջելու։ Սյունեցիներին, ընդհանրապես Հայաստանի Հանրապետության քաղաքացուն չես կարող մեղադրել, ասել մի հայհոյի ջանուղ ուրբան արա նրան, ով տունը տե ադրբեջանցուն տալիս, երկրի անվտանգությունը հարցականի տակ դնում։ Այպսկեսյան, Վրեժ Մարգարյան, Հայլուր։